Հեռուստասերիալի սիրված դերասանները շարունակում են վիդեոներ տեղադրել կադրից դուրս իրենց սոցիալական ցանցերի էջերում։ Այն ներկայացնենք ձեր ուշադրությանը։ Մենք վերջացրեցինք մեր նկարահանումները եւ լիկաս ինձ տանում է տուն։ Լիկ, ինչ կխոսես։ Շատ հոգնած ենք, բայց մի քիչ փռմանք, նոր գնանք տուն։ Այո։ Եվ լիկան ասում, որ ես առանց ֆիլտր ավելի սիրուն եմ ու չթողած, որ ես ֆիլտր դնեմ, հենց հիմա առանց ֆիլտր ենք։ Մենք ինքն ընդհանրապես ֆիլտր չի սիրում ստորիներ ֆիլտր անել։ Լավ, բարի գիշեր, մենք էլ գնացինք տներով։ Ընկերներ, լիկասելի ինձ տանում է տուն, մենք մեր նկարանումները վերջացրեցինք ու ես գեղեցկուհիս ինձ ասաց, արի ես քեզ կտանեմ, քանի որ մենք մոտ ենք ապրում, իմ բախտը բերել է, շնորհակալ եմ լիկաս։ Մեր Անժելիկան իսկական գեղեցկուհի է, իդեպ մեր մոխրոտիկն է ինքը ու շատ լավ աղջիկ է, շատ իդեալական մարդ է։ Մի խոսքով, բարի գիշեր բոլորիդ, մենք գնացինք տներով։